Որտեղ են այն ապագորգոռ վերնագրերը, որ տարածում էիք 622.000 դոլարի դիմաց պետական գաղտնիք։ Դատարան ուղարկած ձեր գործի մեջ 622.000 դոլար գումարի դիմաց այսպես կոչված պետական գաղտնիք տրամադրելը գոյություն չունի։ Չկա որևիցե ապացույց առաջին հերթին նման գումարի փոխանցման և ստացման վերաբերյալ, ինչպես նաև գործում չկա պետական գաղտնիքի վերաբերյալ որևիցե ապացույց։ Տիկնայք և պարոնայք, սա մաքուր քաղաքական պատվեր է, սա հստակ ուղղորդում է իշխանությունների կողմից, և դուք առ այս պահը շարունակում եք հլու հնազանդ կատարել այդ պատվերը։ Անդրանիկ Թևանյանի, Արեգնազ Մանուկյանի վերաբերյալ այս այսպես կոչված քրեական գործի քաղաքական ենթատեքստը բազմաթիվ կետեր ունի։ Առաջին հերթին այն, որ Անդրանիկ Թևանյանը հստակ ընդդիմադիր կեցվածք ունի։ Այսպես կոչված գործի շարադրանքի մեջ բանը հասել է այնպիսի աբսուրդի, որ իրավունքի դաշտից դուրս ինչ-որ շարադրություններ են գրել, մեղադրում են Թևանյանին այն բանի մեջ, որ նպաստել է առաջին հերթին Գյումրիում իշխանափոխությանը, ունի հստակ ընդգծված հակաիշխանական կեցվածք, նպատակ ունի ամբողջական իշխանափոխության հասնել երկրում։ Անդրանիկ Թևանյանի մեղադրանքի չակերտավոր կոնտեքստը այն է, որ Մայր Հայաստանի հետ Դոնբասի հայ համայնքի հրավերով հումանիտար այցով եղել է տարածաշրջանում։ Անդրանիկ Թևանյանի մեղադրանքի ենթատեքստն է այն, որ Անդրանիկ Թևանյանը դեմ է Հայաստանից ռուսական ռազմաբազան դուրս բերելուն, որ կողմ է հայ-ռուսական ստրատեգիական հարաբերություններին։ Անդրանիկ Թևանյանի մեղադրանքի ենթատեքստը այն է, որ նա դեմ է թուրք-ադրբեջանական պատվերը կատարող իշխանություններին։ Անդրանիկ Թևանյանի մեղադրանք կոչվածի կոնտեքստներից մյուս կետը այն է, որ նա դեմ է, որ Հայաստանը դառնա աշխարհաքաղաքական բախումների թատերաբեմ։ Կրկնում եմ ևս մեկ անգամ, պետական գաղտնիքի որևիցե ապացույց ֆիքսված, որ ահա այս պետական գաղտնիքն է տրամադրվել իբրև թե կարծեցյալ, նման բան գոյություն չունի։ Որ հուլիսին ավարտվեց առաջին 2 ամիսը կալանքի, այնուհետ նորից իրավապահները մտան դատարան, ևս 2 ամիս ուզեցին, որ գնան իբրև թե բանկային համակարգից բերեն այդ չակերտավոր գումարի ստացման, փոխանցման վերաբերյալ ինչ որ փաստաթղթեր, ինչ որ փոխանցումներ։ Չկա նման բան։ Իրավապահները չեն գտել նման բան։ Այս ամեն ինչը շինծու է, այս ամեն ինչը կեղծ է, այս ամեն ինչը պատվիրովի է, այս ամեն ինչը ուղղորդված է իշխանությունների կողմից։